Պարոն Բաբաջանյան, սեպտեմբերի 16-ից արտախորհրդանական մի շարք ուժեր, այդ թվում նաև ձեր քաղաքական ուժը, ստորագրավաք են իրականացնում, որպիսի Հայաստանում Եվրամիության անդամակցելու հարցով հանրաքվե, հա, լինի, հաշվի առնելով, որ այս առումով Նիկոլ Փաշինյանը արդեն բացեբաց իր տասակետը հայտնել է, ասել է, որ հանրաքվեի կարիք չկա, քանի որ ինքը արդեն գիտի, թե հանրությունը ինչ է այս առումով մտածում, ավելին նույնը կրկնել է իր թիմակիցների հետ փակ հանդիպման ժամանակ։ Այս ամենը, հա, դիտարկել լավ, ինչ սպասումներ ունեք գործընթացից։ Ես ճիշտ ասած փակ հանդիպումների բովանդակությունը չեմ ուզում մեկնաբանել, որովհետև չգիտեմ այդպիսի բան եղել է թե ոչ, բայց այն ինչ հրապարակային ասել է, որևէ կերպ չի նշանակում, որ մենք պիտի պայմանավորենք որևէ մեկի հայտարարությունով այն գործընթացը, որը մեկնարկել ենք, որովհետև կարծում ենք, որ ժողովուրդը պիտի որոշի այնպիսի կարևոր հարցի հեռանկարայնությունը, որը վերաբերում է Հայաստանի առասարակ հարատևությանը, Հայաստանի ապագային և այնպիսի հարց, ինչպիսին Եվրամիության անդամակցությունն է կամ հայտը անդամակցության, կարծում եմ հենց դրա մասշտաբը հարցի և հարցի գինը մաքսիմալ կարող է զսպել մարտահրավերներն ու ռիսկերը, եթե այդ որոշման թիկունքում կանգնի ժողովուրդը և ոչ թե քաղաքական իշխանությունը կամ որևէ քաղաքական ուժ։ Հետևաբար մենք բոլորս այստեղ կազմակերպում ենք այս ստորագրահավաքը և հանրաքվեն, հույս ունեմ, որ մենք մեզ կհաջողվի հանրաքվե ևս անցկացնել, մի պարզ պատճառով, որպեսզի կարողանանք այս երկրի ռազմավարական, այս կարևորության հարցում ուրեմն ունենալ ժողովրդի հավաքական վերաբերմունքը, կարծիքը, և որպեսի մեր քայլերում, որպես քաղաքական ուժ, որպես քաղաքական դասի ներկայացուցիչ, մենք կարողանանք կազմակերպել մեր անելիքները։ Սա ունի ոչ միայն ներքին քաղաքական նշանակություն, որտև մեր համուզմամբ նաև այս գործընթացը ստորագրահավաքի իր հետ նաև մրցակցային առողջ միջավայր է ձևավորում մեր ներքաղաքական ներկապնակում, բայց և իհարկե մենք խոսել ենք նաև արտաքին սպառնալիքները զսպելու մասին, որ այս գործընթացը կարող է էապես փոխել հակառակորդների, գործողությունների պլանավորումը, ծրագրերը, և նաև այդ նպատակով է, որ մենք առանց հապաղելու ձեռնամուխ եղանք այս գործընթացի մեկնարկին։ Այսքան կարծում եք, որ ԵՄ-ի անդամակցությունը կզսպի նաև թշնամուն։ Միարժեք, մենք խոսել ենք, որ արտաքին մարտահրավերները, սպառնալիքները այնքան օրհասական և այնքան անկանխատեսելի են, իսկ արտգործնախարարության վերջին հայտարարություններից մեկի մեջ ուղղակի նշվում էր, որ նոյեմբեր ամսին Ադրբեջանը պատրաստվում է հարձակվել Հայաստանի վրա, մի շարք այսպես վերլուծաբանների, վերլուծական կենտրոնների տրամադրած նյութերի հիման վրա արված եզրակացություն որպես ներկայացնելով։ Մենք կարծում ենք, որ այս գործընթացը միջազգային մեր գործընկերների, առավելապես Արևմուտքի, Միացյալ Նահանգների, Եվրամիության քաղաքական ղեկավարության մոտ կարող է էապես բարձրացնել Հայաստանի ռեգիոնալ նշանակությունը, կարևորությունը Եվրամիության համար, և դա իր հերթին անվտանգության հավելյալ բարձիկներ կարող է ավելացնել Հայաստանի սահմանների ապահովության հարցում։ Պարոն Բաբաջանյան, իշխանության գալուց հետո Նիկոլ Փաշինյանը և նրա կուսակցությունը, քաղաքացիական պայմանագիրը դիրքավորվել են որպես արևմտամետ, հա, ավելի շատ ուժ և շատ հաճախ մինչ օրս խիստ հակառուսական հայտարարություններ են հնչեցնում։ Հիմա ասես պատճառը որն է, որ եկել է այսպես որևէ քայլ անելու։ Նիկոլ Փաշինյանը ամեն դեպքում խուսափում է ու անգամ բացեպայց հայտարարում է, որ հանրաքվեի կարիք չկա։ Որն է դա, ինչն է հետ պահում։ Գիտեք, իրենց իշխանության գալուց հետո ես խորհրդարանում իրենց հետ աշխատել եմ և երբեք չեմ տեսել, որ իրենք
ընդգծված ասպես արևմտամետ դիրքերից հանդես կան։ Հակառակը ես քանի անգամ ելույթ եմ ունեցել ամբիոնից, կոչ եմ արել, որպեսզի մենք ներքին ժողովրդավարական բարեփոխումների ոգուն համապատասխան նաև փոփոխություններ մտցնենք մեր արտաքին քաղաքական կուրսի մեջ։ Ինձ մշտապես հակադարձել են, որ մենք այդպիսի հանձնարարություն չունենք ժողովրդից, մեր խնդիրը ներքին քաղաքական բարեփոխումներն են։ Միայն 2020 թվականի պատերազմից հետո, առավելապես 21 թվականի եւ հատկապես 22 թվականի սեպտեմբերյան իրադարձություններից եւ առավելապես 23 թվականի սեպտեմբերյան իրադարձություններից հետո բոլորի համար պարզ եղավ, թե ինչ է նշանակում Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունները, եւ մենք լսեցինք բացառապես այսպես կտրուկ ինչ որ հայտարարություններ, բայց դրանք որևէ կերպ չարցունավորվեցին որևէ քայլով։ Դրանք շարունակում են փաստորեն այսպես սպասման ռեժիմում մնալ։ Մենք հայտարարում ենք փաստորեն ամենաբարձր մակարդակով, որ Հայաստանի պետականությունը սպառնալիք է, սպառնում է օրինակ ՀԱՊԿ-ը, բայց այդ սպառնալիքը որոշում ենք սառեցնել, եւ որևէ քայլ չենք ձեռնարկում այդ ուղղությամբ։ Եթե մենք որոշել ենք մեր անդամակցությունը սառեցնել, ես շատ վտանգավոր եմ համարում այն հայտարարությունները, որոնք արվում են, կամ այդ հայտարարությունները չպիտի արվեն, որ ՀԱՊԿ-ը օրինակ սպառնում է Հայաստանի պետականությանը, կամ եթե այդ հայտարարությունները արվում են, պիտի դրանց հետևեն կոնկրետ գործողություններ։ Ես հասկանում եմ, որ իշխանությունները չունեն բավարար կամք, չունեն բավարար խիզախություն, չունեն ընդհանրապես սպառնալիքները գնահատելու բավարար արդյունավետությամբ գնահատելու կարողություն, եւ դա էլ իր հերթին բերում է վախեր, եւ վախերն էլ պարալիզացնում է առողջ գործողությունների նախաձեռնողական քայլերի դիմելու ուրեմն անհրաժեշտ միջավայր, անհրաժեշտ հնարավորություններ, եւ ձեր տեսակետի հետ, թե այս իշխանությունները դիրքավորվել են արևմտամետ դաշտում, չեմ կիսում, որովհետեւ չեմ տեսել նաեւ իշխանությունների կողմից կոնկրետ քայլեր եւ գործողություններ ի պատասխան այն բոլոր քայլերի, որոնք մենք տեսել ենք արևմուտքի կողմից, այն պատրաստական հայտարարություններին ի պատասխան, որոնք եղել են թե Միացյալ Նահանգների կողմից, թե Եվրամիության կողմից, ես Հայաստանի քայլերը ահավոր անբավարար եմ համարում, հատկապես օրինակ ՍԵՊԱ-ի մասով։ Եվրամիության հետ մենք շատ ավելի խորը ինտեգրացիոն process-ների մեջ կարող էինք լինել, բայց 2017 թվականին ստորագրվել է նոյեմբեր ամսին ՍԵՊԱ-ն, եւ գործողությունների համալիր ծրագիրը նախանշված ՍԵՊԱ-ի ուրեմն համաձայնագրով տարեկան ընդամենը 1 անգամ միջգերատեսչական հանձնաժողովի նիստով մենք չենք կարող Եվրամիության ինտեգրացիայի հաջող այսպես ընթացքի մասին խոսել։ Առավել եւս, որ կարծում եմ, որ Եվրամիությունը Հայաստանի համար ունի չափազանց կարևոր ռազմավարական նշանակություն, թե ներքին բարեփոխումների, թե արտաքին մարտահրավերները արժանիորեն դիմագրավելու իմաստով, բայց մենք դրան համարժեք նաև գործողությունների պատրաստակամություն չենք տեսնում, եւ այս իմաստով կարծում եմ, որ մեր պահանջը, որ դրել ենք նաև այս ստորագրահավաքի գործընթացի մեկնարկին, որ անհրաժեշտ է Եվրամիության անդամակցության հարցերով նախարարի կամ փոխվարչապետի պաշտոնյա նշանակում, եւ մենք լսել ենք նաեւ իշխանության պատգամավորների կողմից համաձայնություն այդ հարցում, եւ հույս ունենք, որ Մհեր Գրիգորյանը, որը պատասխանատու է Եվրասիական տնտեսական միության հետ հարաբերությունների համար, չի համատեղի պարտականությունները նաեւ Եվրամիության հետ հարաբերությունների համար, եւ այստեղ կարծում եմ, որ իշխանությունների հետ կարող ենք համաձայնության հասնել, եւ համապատասխան պաշտոնյան կարող է համակարգել բոլոր նախարարությունների եւ գերատեսչությունների աշխատանքը Եվրոպական միության հետ։
դա արդեն իշխանությունների որոշելիքն է, մենք այդպիսի հավակնություններ չունենք։ Պարոն Բաբաջանյան, շատ երկրներ, այդ թվում մեր հարևան Թուրքիան և Վրաստանը, արդեն տարիներ շարունակ նախաձեռնել են ԵՄ-ին անդամակցելու գործընթաց, բայց դա այսպես որևէ վերջնական փուլի չի հասել, արդեն տարիներ շարունակ ձգձգվում է։ Հիմա Հայաստանի այս սկսած նախաձեռնությունը ձերի սկսած ինչպես պետք է, ինչպես եք տեսնում սրա ավարտը, հաշվի առնելով, որ ԵՄ-ից ևս այդպես հստակ որևէ հայտարարություն չի հնչել, որ գրկապած պատրաստ են մեզ ընդունել։ Նախ Թուրքիան և Վրաստանը համեմատել ճիշտ չէ, Վրաստանը ընդամենը դեկտեմբեր ամսին է ստացել հրավեր և հայտ անդամության թեկնածության, բանակցությունները չեն սկսվել նույնիսկ, որովհետև հայտնի իրադարձությունները ուղղակի այլևս թույլ չեն տալիս, դրանք տորպեդահարել են բուն բանակցային գործընթացը Եվրամիության և Վրաստանի անդամակցության շուրջ բանակցությունները։ Թուրքիան տևական ժամանակ թեկնածու է և հայտնի պատճառներով, հատկապես Ֆրանսիայի գործուն դիրքորոշման արդյունքում Թուրքիան չի կարող լինել Եվրամիության անդամ, թեև Եվրամիության և Թուրքիայի հարաբերությունների սերտացումը բխում է Հայաստանի շահերից։ Ես շատ պիտի ուզեի, որպեսզի Հայաստանը ակտիվորեն նաև լոբինգ աներ Եվրամիության մոտ, Թուրքիայի և Եվրամիության ներծեցման համար։ Եվ դա ոչ միայն կոգներ Եվրամիության ավելի շատ ազդել Թուրքիայի վրա, հավելյալ լծակներ ունենալ Թուրքիայի վրա ազդել, և դա մենք կարող էինք ծառայեցնել մեզ համար, մեր շահերին ի նպաստ, այլև դա կարող էր էապես փոխել նաև Թուրքիայի տրամադրությունները սահմանը բացելու հարցում, հատկապես Վրաստանի իրադարձությունները կանխատեսելով։ Ես իհարկե հույս ունեմ, որ Վրաստանի ժողովուրդը կկարողանա իր կամքը արժանիորեն իրացնել հոկտեմբերի 26-ին նախանշված խորհրդարանական ընտրություններում, և դա իհարկե կօգնի նաև Հայաստանին, բայց մյուս կողմից մենք կարծում եմ պիտի նաև արևմուտքի, մասնավորապես Եվրամիության հետ հարաբերությունների որպես հիմնական, այսպես կամուրջ դիտարկել Թուրքիայի հետ սահմանը։ Եթե այդ սահմանը բացվի, ես կարծում եմ, որ Եվրամիության հետ Հայաստանի մերձեցումը շատ ավելի հեշտ և դյուրին կլինի։ Քանի որ այս թեմային խոսեցիք, ինչ վերաբերում է Եվրամիության պաշտոնյաներին, նրանք մեզ սպասում են թե ոչ, ես ճիշտ ասած չգիտեմ ավելի լավ օրինակ, քան Հայաստանին արված առաջարկներն ու հրավերներն են։ Ի պատասխան վարչապետ Նիկոլ Փաշինյանի մեկ տարի առաջ Եվրախորհրդարանում արված հայտարարության, թե Հայաստանը պատրաստ է մերձենալ Եվրամիությանը այնքան, որքան Եվրամիությունը պատրաստ է Հայաստանին ընդունել, դրանից հետո այս տարի մարտ ամսին Եվրախորհրդարանը ընդունեց բանաձև, որով հանձնարարեց Եվրամիության գործադիր մարմնին մշակել ճանապարհային քարտեզ Հայաստանի Եվրամիության անդամակցելու հարցում։ Դրանից ավելի ինչ եք ուզում։ Եվ ինքնին վիզաների ազատականացման շուրջ բանակցությունները կարծում եմ մի կարևոր ազդանշան են, որ Եվրամիությունը պատրաստ է ավելու ավելի մերձենալ Հայաստանին, և եթե Հայաստանը ունի բավարար կամք, խիզախություն, ներքին ստանդարտների, ռեֆորմների այս թափը, տեմպը ուրեմն որակապես փոխել, որևէ դժվարություն չկա։ Ես կարծում եմ, որ գնդակը Հայաստանի դաշտում է, Հայաստանի այս կրավորականությունը, Հայաստանի պասիվ սպասման այս վարքագիծը և նախաձեռնողականություն հանդես չբերելու այս քաղաքականությունը որևէ լավ տեղ չի տանում։ Ես առհասարակ կարծում եմ, որ անվտանգություն ասելով մենք միշտ սահմաններ, արտաքին սպառնալիքներ ենք մշտապես մեր մտապատկերում ձևավորում, բայց անվտանգություն է նաև Հայաստանի ներսում ինստիտուցիոնալ այն բարեփոխումների փունջը, հավաքականությունը, որը մեր երկիրը առավել դիմադրողունակ և առավել կենսունակ է դարձնում, առավել ճկուն է դարձնում այն մարտահրավերներին, որոնք դրսից են գալիս։ Նայեք, հիվանդությունները սողոսկում են մարդու օրգանիզմ, եթե այդ օրգանիզմը թույլ է, եթե այդ օրգանիզմը ի վիճակի չէ դիմադրել հիվանդությանը։
արտաքին սպառնալիքները Հայաստան կարողանում են սողոսկել, որովհետև մենք ներսից չունենք այն որակները, պետականության այն որակները, պետականաշինության այն որակները, որոնք ի վիճակի կդարձնեն արտաքին սպառնալիքները ուրեմն հեռացնել մեզնից։ Այդպիսի որակ ունեցող պետության կարող ենք հասնել, եթե Եվրամիության անդամակցության հեռանկար ունենանք մեր մտքում եւ մեր բարեփոխումների օրակարգը առավել ընդլայնենք, առավել զարգացնենք, առավել ներառական դարձնենք, առավել այսպես տեմպ հաղորդենք դրանց, որակ հաղորդենք դրանց եւ մտքում ունենանք ներսում, ներսից ամրապնդվելու, ներսից ավելի դիմադրողունակ դառնալու հրամայականը։ Պարոն Բաբաջանյան, նաև գիտենք, որ եթե նախագիծը հասնի ազգային ժողով եւ մերժվի, արդեն երկրորդ փուլով 300 000 ստորագրությամբ կարող է դրվել հանրակրվեի։ Պատրաստ եք սրան քննարկել եք այս տարբերակը, ուստի ես այդքան ստորագրություն կհավաքվի, եթե այդ փուլին հասնի։ Անկեղծորեն, մինչև ստորագրահավաքի այս 50 000 ստորագրահավաքի մեկնարկը տպավորություն ունեինք, որ կարող է եւ չունենանք այն նույն խանդավառությունը, ոգևորությունը, ինչ մենք պատկերացրել ենք մինչև մեկնարկը, բայց այն արդյունքը, որ մենք այս պահին ունենք համապետական մակարդակում, ստորագրահավաքի տեմպի, արագության, քանակի իմաստով, մեզ հույս է տալիս, նախ որ մենք այս ստորագրահավաքը շատ ավելի շուտ ենք ավարտելու, ընդամենը օրերի հարց է, և հավատացած ենք, որ ավելի վաղ այս ստորագրահավաքը վերջացնելու դեպքում սա նաև իշխանությունների համար լրջագույն մտորումների առարկա պիտի դառնա, որովհետև մերժել 3 քաղաքական ուժերին գուցե ավելի հեշտ է, քան մերժել 50 000 քաղաքացիներին։ Եվ այո, մենք արդեն մեր գործընկերների հետ, ում հետ ձեռնարկել ենք այս միջոցառումը, այս գործընթացը, քննարկում ենք նաև ինչու չէ 300 000 ստորագրություն հավաքելու հեռանկարը, եթե այդպիսի ուրեմն զարգացում ունենանք ազգային ժողովում, բայց 300 000 ստորագրության մասին էս պահին չենք ուզում խոսել, որովհետև 300 000-ը ինքը կոնֆրոնտացիոն այսպես երևույթ է, մենք ուզում ենք ամեն ինչ տեղի ունենա համերաշխության, փող ըմբռնման, փոխհասկացողության մտնոլորտում, եւ հույս ունենք, որ այս ստորագրություններով մեր նախագիծը ազգային ժողովում համապատասխան ընդունելության կարժանանա, եւ մենք կկարողանանք հենց այս փուլում ստանալ մեր հարցերի պատասխանները, այն հայտարարությունները, որոնք մենք ակնկալում ենք, որոնք ակնկալում են մեր հայրենակիցները, ովքեր իրենց ստորագրությամբ ամեն օր ավելացնում են այս միջնորդագիրը, այս պահանջագիրը, և հույս ունենք, որ 300 000-ին գործը չի հասնի։ Եվ վերջում, պարոն Բաբաջանյան, ԱՄՆ փոխնախագահ, հա, Թեկնածու Քամալա Հարիսն է հայտարարություն տարածել, ասում է, որ շատ կարևոր է արցախահայերի իրենց տուն անվտանգ վերադարձը, ու սրանով նաև կարող է տարածաշրջանում վերջնական խաղաղություն հաստատվել, բայց այդպես էլ չի նշում, թե պատրաստ արդյոք ԱՄՆ-ն երաշխիքներ տրամադրել վերադարձի դեպքում արցախահայերին։ Ինչ եք կարծում, սա իրապես իրատեսական հայտարարություն է, թե պարզապես ընտրությունների ծառայեց, այսպես քվեներ, հա, հավաքելու համար է արվում։ Միացյալ Նահանգների փոխնախագահ գահը հենց այնպես հայտարարություններ չի անում նույնիսկ ընտրությունների պատճառով, բայց կարծում եմ, որ երաշխիքների մասով նախ պիտի հասկանանք, ինչպիսի երաշխիքներ են տեսնում արցախահայերը, առասարակ ինչպիսի երաշխիքներ են պատկերացնում իրենք պատկերացնում են միջազգային այսպես երաշխիքներ, որտեղ Միացյալ Նահանգները ունի դերակատարություն, որտեղ այլ դերակատարներ ունեն որևէ մասնակցություն, Ռուսաստանը ինչ դերակատարություն է այդտեղ առասարակ իր համար տեսնում։ Ես կարծում եմ, որ քանի դեռ միջազգային իրավունքը եւ միջազգային կարգը մեծ ցնցումների է ենթարկվում, եւ մենք հիմա ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան է ընդանում եւ լսում ենք ելույթները, նախորդին նաեւ Միացյալ Նահանգների նախագահն էր խոսում, տեսնում ենք, որ չի երևում գլոբալ
հակամարտությունների վերջը, ուկրաինական պատերազմ, մերձավոր արևելքում, հիմա նոր էսկալացիա է Լիբանանում, անխուսափելի կարծես պատերազմն է նախանշվում, որը կարող է դառնալ ընդհուպ միջև իրանա-իսրայելական պատերազմ, եւ դա ահավոր մեծ ռիսկեր ու անվտանգային սպառնալիքներ է ստեղծելու նաեւ հարավային Կովկասի համար, մեզ համար, եւ վստահ եմ, որ Ադրբեջանը սպասում է հենց այդպիսի զարգացումների իր հարցերը լուծելու համար, եւ նաեւ դրա համար է պետք, որպեսզի մենք Եվրամիության հետ մեր հարաբերությունները ավելի ինտենսիվացնենք, եւ այստեղ Եվրամիության ներկայությունը էապես ավելացնելով նաեւ անհրաժեշտ նվազագույն պաշտպանություն գտնենք Եվրամիությունից, բայց այդ բոլոր մեխանիզմները, հատկապես արցախահայերի վերադարձի վերաբերյալ, այդ հարցերը Հայաստանի եւ արցախցիների օրակարգում պիտի լինի, մենք պիտի հասկանանք ընդհանրապես ովքեր են ներկայացնում արցախցիներին եւ ինչ պատկերացում ունեն առասարակ իրենց վերադարձի մասին, այն մեխանիզմների մասին, որոնք աշխարհը պատրաստ է ուրեմն ի սպաս դնել արցախցիների վերադարձը իրականություն դարձնելու համար։